Հայ գրիտիկին Զատուրյան, իրավունք թերթը յուրաքանչյուր տարվա ավարտին ամփոփում է տարին և ընտրում տարվա լավագույններին, իհարկե հաշվի առնելով հենց մեր ընթերցողների կարծիքները։ Այսպիսով տարեսկզբին մենք հայտարարել էինք, որ լավագույնների շարքում եք հենց դուք, և պատիվ ունեմ այսօր իրավունք թերթի խմբագրական խորհրդի անունից ձեզ հանձնել պատվոգիր, թույլ տվեք կարդամ։ Պատվոգիր տրվում է հոգեբան Իրինա Ձատուրյանին իրավունք թերթի կողմից 2021 թվականին Հայաստանի Հանրապետության տարվա լավագույն հոգեբան ճանաչվելու կապակցությամբ վիրավորներին և որդիներին կորցրած անձանց հոգեբանական աջակցություն ցուցաբերելու համար։ Շնորհավորում եմ։ Այնքան հուզված եմ, որ նույնիսկ չգիտեմ շնորհակալություն բառը ոնց ասեմ։ Ես մի բան ասեմ, Հրանտ, ես իմ այցելուներին ամեն ինչ անում եմ աշխատանքի մեջ, շատ հաճախ լինում է, որ սովորեցնում եմ ոչ քաղցր բառերից, ոչ շնորհավորանքներից, ոչ կարծիքներից, ոչ գնահատականներից կախված չլինել, սակայն կան գնահատականներ, որոնք չեն մտնում այն դաշտի մեջ, այսինքն այդ են գնահատականը, որը հավաքված է լինում մի քանի անձանց կամ էլ տասնյակ կամ հարյուրավոր անձանց կողմից, և դա արտահայտվում է այս հենց միատ թղթով։ Ես շատ շնորհակալ եմ և ձեզ, և շնորհակալ եմ բոլոր այն մարդկանց, ովքեր որ ում որ ես կարողացա պիտանի լինել իմ գործնեության մեջ, և սա ինձ իհարկե խթանում է, որ ես շարունակեմ աշխատել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Մերսի շատ։ Ինչ գեղեցիկ վարդեր են։